Արցախի երիտասարդ, բայց ամենամեծ շրջանն է Խաշաթաղը։ Տարիներ շարունակ այստեղ հիվանդանոցը գործել է հարմարեցված պայմաններում։ Պետության և մասնավորի համաֆինանսավորմամբ Բերձորում հիվանդանոցի նոր շենք է կառուցվել։ Արցախի առողջապահության նախարարի խոսքով ստեղծվել են ժամանակակից պայմաններ։ Մեքենաների հարցը, ճիշտն ասած, 1 տարի առաջ ենք ընկել այդ հարցով և անցած տարի 2 նոր մեքենայով համալարել ենք շտապօգնության կայանը։ Բուժմիավորման շենքի բացմանը նաև Արցախի նախագահն է մասնակցել։ Բակո Սահակյանը շրջել է հիվանդանոցի բոլոր բաժանմունքներում, ծանոթացել կատարված աշխատանքին։ Բազմափորձ մանկաբույժ Սվետլանա Դանիելյանն ասում է, դժվարն անցյալում է։ Հիմա տարածությունը, հագեցվածությունը չտեսնված լավ։ Շինարարությանը զուգահեռ նաև կադրային հարցերն են լուծվել։ Երկարատև ընդմիջումից հետո բուժմիավորումը գինեկոլոգիական ծառայություն կունենա։ Հրավիրված մասնագետ Արտյոմ Մաշուրյանը չի բացառում, որ կհաստատվի Բերձորում։ Բազմացին մայրերը շատ են և խրախուսվում է ծնելիությունը, միանշանակ հաճույքով ընդունել եմ առաջարկը պիտանի լինելու շրջանին։ Խաշաթաղի շրջանային բուժմիավորումը 1995-ին հիմնել է Արցախյան շարժման ակտիվիստ Արցախ Բունյատյանը։ Մեծանուն բժշկի կիսանդրին բացել են այրին և դուստրը։ Դաշտային հոսպիտալում հազարավոր կյանքեր փրկած Բունյատյանը մեծ պատգամ ուներ՝ նվիրվել Արցախին անմնացորդ։ Արցախի նախագահն ու հյուրերը ծաղիկներ են խոնարել Արցախ Բունյատյանի կիսանդրուն, համոզվել, որ Բերձորը հաստատուն քայլերով դառնում է հարմարավետ քաղաք։ Նարեկ Սահակյան, Լուրեր, Արցախ։